Շնորհակալություն ձեզ որևէ կերպ անհանգստացնում է որ Զվարթնոց օդանավակայանում տեղակայված են ռուս սահմանապաներ։ Այո, մեզ այդ հարցը անհանգստացնում է ինչպես մեր հանրության մեծ մասին, այդ հարցը մեր քաղաքական թիմի օրակարգում է, քննարկումներ են տեղի ունենում, քննարկումների արդյունքում երբ որ որոշումներ կլինեն, այդ որոշումների մասին ևս կիմանանք բոլորս ինստիտուցիոնալ ճանապարհով։ Ներողություն, ինչ է քննարկվում, պարոն Հովանեսյան։ Քննարկումների դետալների մեջ բնականաբար այս պահին չեմ մտնի, բայց ես կարձանագրեմ, որ հանրության շրջանում եղող անհանգստությունները կան նաև մեր քաղաքական թիմում եւ այդ հարցը այդ կոնտեքստում էլ քննարկվում։ Ներողություն, քննարկվում է, որ օրինակ նրանց թիվը շատացնել, ավելի ամրապնդել նրանց դիրքեր այդտեղ, թե քննարկվում է, որ նրանց դուրս հանել։ Ես կարծում եմ, որ մեր հանրության անհանգստությունները չեն վերաբերվում նրան, որ սահմանապահների թիվը փոքր է, այլ վերաբերում են նրան, որ սահմանապահները թիվ ունեն, եւ այս կոնտեքստում են քննարկումները։ Եվ կներեք, ինչ տեղի ունեցավ, որ իշխանությունը պաշտոնավարման 6-րդ տարում գլխի ընկավ, որ օրինակ ռուս սահմանապահները խնդրահարույց են Զվարթնոցում։ Պարոն Կիրակոսյան, ձեր հարցը, գիտեք, ավելի լայն կոնտեքստում պետք է դիտարկել, բազմաթիվ իրողությունների հայտ եկան 6 տարիների ընթացքում, ոչ թե 6 տարի հետո, այլ 6 տարիների ընթացքում, և հետևաբար յուրաքանչյուր իրողություն իր հետևից պետք է բերի որոշակի դատողություններ, որոշումներ և գործողություններ, և այս համատեքստում պետք է դիտարկենք յուրաքանչյուր գործողություն։ Հիմա նույն տրամաբանությամբ ցավոք ուշ գլխի ընկանք, որ ՀԱՊ կանվտանգ այն կառույցը չի աշխատում, բայց սա ըստ էության ոչինչ չի նշանակում, սա նշանակում է, որ որ պահին որ խնդիրը առաջանում, պետք է գնալ և այդ խնդիրը լուծել։ Սրա մասին նա խոսքը չթողնել, որ այդ խնդիրը մնա մեզ հետ տասնամյակներով, ինչպես եղել է։ Հիմա պետք է մեր հանրության շրջանում եղած բոլոր անհանգստություններին անդրադառնանք, որպես հանրության մանդատը ստացած քաղաքական թիմ։ Մի ճշտում եմ, ռուսական կողմի հետ արդեն ինչ-որ քննարկումներ սկսվել են այս մասով, թե դեռ իշխանություն… Ես այսքանով սահմանափակվենք, հետագա զարգացումների մասին մենք կտեղեկացնենք։ Հաջորդ հարցը Լիլիթ Կասյան, խնդրեմ։ Հարց ուղում եմ երկուսի տելով, ուզում է թող պատասխանի, ես ՀԱՊԿ-ի թեման շարունակելով, Եվրամիության հետ հարաբերությունները էլ ավելի ջերմացնելու եք ՀԱՊԿ-ից դուրս, թե զուգահեռ։ Մենք չպետք է ինչ-որ հակադրությունների մեջ փորձենք տեսնել Հայաստանի անվտանգության դիվերսիֆիկացիայի հարցը։ Մենք քննարկում ենք և քննարկում ենք Հայաստանի Հանրապետության տնտեսական համագործակցության հեռանկարները, որտեղ Եվրոպական միությունը առավելապես ունենալով քաղաքական վերնաշենք, այդուհանդերձ տնտեսական համագործակցության հիմքեր ունեցող կառույցը, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հետ կապված իրավիճակը նախ եւ առաջ ՀԱՊԿ-ում պետք է փորձեն հասկանան, որովհետեւ կարծես թե չնայած այս 30 տարվա գոյությանը ՀԱՊԿ-ի դերակատարությունը ի սկզբանե էլ շատ հստակ չէր, բայց հիմա շատ անհասկանալի դարձել ոչ միայն մեզ, այլ նաեւ ՀԱՊԿ-ի այլ գործընկերների համար։ 5-րդ ալիք, խնդրեմ։ Ես մի փոքր ուշացել եմ, բայց գուցե հարցը հնչել է, բայց ես էլ եմ ուզում հարցնել Գերմանիայում տեղ ունեցած բանակցությունների հետ կապված։ Արտգործնախարար ասել է, որ այսպես կա մոտեցումներ, բայց շատ դժվար է, սա ինչ է նշանակում, ինչ նորություններ ունեք, որ այնտեղ էլ դեռ չի հաջողվել Ադրբեջանին բերել կառուցողական դաշտ, և նաև ձեր ընդդիմախոսները ասում են, որ Գերմանիայի միջնորդությունը, այսպես ասած, այնքան էլ լավ չի, որտեվ գիտենք օրինակի տարբերություն Ֆրանսիայի, Գերմանիան շատ սերտ դաշնակից է Թուրքիայի և Ադրբեջանի հետ։ Այս մասով դուք մտահոգություններ ունեք, և այդ հարաբերությունները կարող են անդրադառնալ այս բանակցությունների վրա, թե ոչ։ Շնորհակալություն։ Իրականում մենք անդրադարձանք արդեն այս հարցին, թե արտգործնախարարի մակարդակում ինչ արդյունքներ կան, սրա մասին արտաքին գործերի նախարարությունը կհաղորդի։ Ընդդիմադիրների մեկնաբանություններին էլ չեմ անդրադառնում, որովհետև դրանք ըստ էության մշտապես ուղղորդված են այլ երկրներից և կապ չունեն Հայաստանի Հանրապետության պետական շահի հետ։ Շնորհակալություն։ Այլ հարցեր, հարգելի լրագրողներ։ Խնդրեմ, կարող եք։
Իսկ դուք ասացիք, որ ռուս սահմանապահներին զվարթնոցից դուրս բերելու հարցը քննարկվում է, իսկ ներքին հանդում, եւ ոչ միայն ներքին հանդում, Սյունիքում, նաեւ այլ մարզերում տեղակայված ռուս սահմանապահների հարցը նույնպես քննարկման ենթակա է, հատկապես որ վարչապետը հայտարարեց, օրինակ ներքին հանդում առանց մանդատի Եվ պայմանագրի են կանգնած, իրավական հիմքի են կանգնած ռուս սահմանապահները, ընդ որում ոչ թե սահմանին, այլ գյուղից ներքև գտնվող հատվածում։ Նրանք ինչ գործառույթ են այդ դեպքում այնտեղ իրականացնում ընդհանրապես։ Դե եթե վարչապետն արդեն, ինչպես ճիշտ նշեցիք, հայտարարել է, որ այդտեղ ոչ միանշանակ հարցեր դեռ կան, բնականաբար դա նշանակում է, որ այդ հարցերը քննարկման առարկա են, բնականաբար, եւ ցանկացած հարց, որը կապ ունի Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության, մեր սուվերենության, ինքնիշխանության եւ անվտանգության հետ, միշտ մեր քաղաքական թիմի օրակարգում է, մշտապես։ Սկսվել են այդպիսի քննարկումները, առհասարակ չեն էլ դադարել, երբեք այդ քննարկումները դադարի փուլում չեն եղել, որովհետեւ մշտապես ցավոք սրտի վերջին տարիներին մենք լարվածություն եւ խնդիրներ ունենք Հայաստանի Հանրապետության սահմանային հատվածներում եւ բնական է որ դրա հետ առնչություն ունեցող ցանկացած հարց մշտապես քննարկման առարկա է մանավանդ ինչպես գրքին նշեմ դուք նշեցիք վարչապետը դրա մասին նաեւ խոսել է Ընդդիմությունը ասում է, ձեզ քննադատում է, որ դուք վերել եք ռուսներին, կանգնեցրել եք այնտեղ, հետո էլ զարմանում եք, թե ինչու նրանք որևէ գործառույթ եւ մանդատ չունեն եւ իրենց որևէ անելիք չունեն այնտեղ։ Դուք ընդունում եք այս քննադատությունը, եթե իշխանությունն է ռուս սահմանապահին վերել այդտեղ, այսինքն թույլ տվություն տվել, որպեսզի նրանք այնտեղ կանգնեն եւ հիմա էլ զարմանում եմ, ընդդիմության իսկ քննադատությունն են ձեզ փոխանցում։ Որ ընդդիմությունն է նման բան ասել։ Իդեք, տեսեք, Հայաստանի Հանրապետության սահմանային անվտանգության հետ կապված հարցերը, որոնք գտնում են ինքնիշխանության տիրույթում, նաև պետք է քննարկել մեր երկրում եւ բազմակողմ պարտավորությունների շրջանակներում եւ չի կարելի ամեն ինչ խառնել իրար հետ, տեսեք, մենք փորձում ենք զվարթնոցի խնդիրը փոխկապակցել ներքին հանդի խնդրի հետ, եթե դեն շարունակենք կանրադառնանք հայ-իրանական սահմանին, հայ-վրացական սահմանին եւ այլն, շատ հստակ բան պետք է ասեմ, որ գիտեք, բոլոր տեսակի նման կարգի, բոլոր հարաբերությունները պետք է հստակ իրավական կանոնակարգումներ ունենան, որպեսզի այս կարգի տարընթերցումներ ոչ դիմության, ոչ ընդդիմության մոտ չառաջանա, եւ այդ իրավական հստակությունը մշտապես կարեւոր է լինելու։ Ներողություն, պարոն Վարդանյան։ Եկեք, հարգելի լրագրողներ, հարց ունեք։ Ճշտող հարց է, հա։ Դե ասեք, խնդրեմ։ Դե եթե տալիս եմ, ուրեմն հարց ունեմ, չեմ զրուցում։ Պարոն Վարդանյան, կներեք, դուք կարող եք ասել, կա որևէ իրավական հիմք, որով ռուս սահմանապահները կանգնած են Զվարթնոց օդանավակայանում։ Հարգելի գործընկերներ, մենք պետք է արձանագրենք հետևյալը, մենք բավականին լայն իրավապայմանագրային բազա ունենք։ Բայց կոնկրետ չկա որոշ պարագայում կարող է այն հստակությունը չունենա, որպեսզի մենք կարողանանք այս կամ այն հարցի վերաբերյալ հստակ պատասխան ունենալ։ Բայց կարծես թե մենք արձանագրում ենք այն իրողությունը, որ Զվարթնոց օդանավակայանը, որը չի դիտարկում, այսինքն այն չի դիտարկում, դիտարկում է որպես սահմանային կետ իրավական առումով, բայց չի դիտարկում սահմանային կետ այն ընկալմամբ, որը վերաբերում է, չգիտեմ, Հայաստանի հաստացի սահմանին, այնպես ինչպես կա, ապա այս պարագայում մենք առանձին կարգավորումների կարիք ունենք եւ կարծես թե այս առումով որևիցե լրացուցիչ կանոնակարգումներ չեն էլ եղել, բայց մենք պետք է առադառնանք սրան առանձին, բայց բոլորի մոտեցումն ինձ թվում է, դուք էլ եք իսում այս մոտեցումը, որ Հայաստանի Հանրապետության օթային հիմնական հանգույցների սահմանային վերահսկողության գործառույթը պետք է իրականացնի Հայաստանի Հանրապետության պետական մարմինների ներկայացուցիչը։ Շնորհակալություն։ Այո։